Բարեկամներ, ողջույն, երեք Հայաստանի քաղաքական դաշտում հերթական ոչ միանշանակ զարգացումը տեղի ունեցավ, զարգացումը, ես կասեի, անգամ զարմանահրաշ էր այն աստիճան, որ անգամ քաղաքական որևէ հայացք չունեցող մարդը կամ մարդիկ սկսեցին շատ ակտիվ հետաքրքրվել այդ զարգացումներով, եթե դեռ տեղյակ չեք ինչ իմաստ է խոսքը, ասեմ։ Պատկերացրեք մի քաղաքացու, ով Հայաստանում դատապարտվել է, այն էլ լուրջ հոդվածով, ասենք ավելի քան 6 տարի ազատազրկման է դատապարտվել, բայց իր բախտը բերել է նա այդ պահին դատավճռիպային Հայաստանում չի եղել, այն էլ այնպիսի երկրում է գտնվել, որը հետախուզվողներին չի արտահանձնում, ասենք Ռուսաստանի պես երկրում։ Այո, համաձայն եմ, հիմա շատերը կասեն նախկին ճամբարից քանի անուններ գիտենք, ովքեր հենց Ռուսաստանում հանգիստ ապրում են, անգամ ակտիվ բիզնես են վարում ու կներեք այս արտահայտության համար, անգամ թքած ունեն հետախուզման վրա, դատավճռի վրա եւ այլն, հանգիստ ապրում են իրենց կյանքով։ Բայց այս դեպքում բարեկամներ հետախուզման մեջ գտնվող Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանը ինքնակամ Ռուսաստանից վերադառնում է Հայաստան եւ վայրեջ կատարելուն պես հենց ինքնաթիռի մուտքի մոտ կալանավորվում է։ Այ քեզ զարմանահրաշ պատմություն։ Հիմա կարծեք, իսկ ինչու նա իր քաղաքական ճամբարի ձեզ հայտնի այլ գործիչների հետ միտե չէր կարող մնալ Ռուսաստանում եւ հանգիստ վայելել իր կյանքը։ Դա շատ հարաբերական հարց է եւ կարծում եմ մենք նոր զարգացման ականատեսն ենք լինում։ Ես հիշեցնեմ, որ դատարանը օրերս պարոն Դավիթ Համբարձումյանին մեղավոր ճանաչեց 2018 թվականին դեռ հեղափոխության օրերին ցուցարարների նկատմամբ զենքով բռնություն գործադրելու համար, նրան դատապարտելով ոչ ավել, ոչ պակաս 6 տարի 3 ամիս ազատազրկմամբ։ Համբարձումյանը այդ ժամանակ գտնվում էր Ռուսաստանի Դաշնությունում, հետո Սոցցանցի ռեժիմ հայտարարեց, որ այնուամենայնիվ նա վերադառնալու է Հայաստան եւ արդեն հայրենիքում շարունակելու է իր պայքարը։ Զվարթնոց միջազգային օդանավակայանի VIP սրահին կից հատվածում մի քանի տասնյակ մարդիկ էին հավաքվել վայրեջքի պահին, ինչպես Համբարձումյանի քաղաքական թիմի ներկայացուցիչներն էին այնտեղ, այնպես էլ Մասիս քաղաքի բնակիչները, քաղաքապետարանի աշխատակիցները, լրագրողների պակաս բնականաբար եւս չկար լրատվականների հետ զրույցում, ներկաներից ոմանք պնդում էին, քաղաքացի էին ներկայանում, նրանք պնդում էին, որ նրանք կամովին են եկել աջակցելու, սատարելու իրենց սիրելի քաղաքապետին, նրանց ոչ ոք բռնի չի բերել, ոչ ոք չի շահագրգռել, ոչ ոք չի ուղղորդել անգամ, նրանք պարզապես լսել են այս որոշման մասին եւ եկել են աջակցելու իրենց սիրելի քաղաքապետին, դե մենք էլ իհարկե հավատում ենք նրանց ի սրտե, ու ըստ իրավապահների դեռ 2018 թվականի ապրիլի 22-ին ժամը 16-17-ի սահմաններում հայանիստ հովտաշատ խաչմերուկի բանուկ հատվածում տեղի ունեցավ միջադեպ, որին մասնակցում են Մասիսի քաղաքապետն ու նրա եղբայրը։ Ավելի վաղ Համբարձումյանը մեղադրվում է նաև մեկ այլ դրվագով հեղափոխության օրերին մայրաքաղաքի Էրեբունի թաղամասում ցուցարարների նկատմամբ բռնություններ գործադրելու եւ զանգվածային անկարգություններ կազմակերպելու համար։ Իրեւ այդ դեպքով Մասիսի քաղաքապետը ձերբակալվել էր անգամ, սակայն դատարանը նրան ազատ էր արձակել, գտնելով, որ ձերբակալումը ոչ իրավաչափ է եւ միևնույն ժամանակ չկան բավարար չափով ապացույցներ, որ նա կատարել է հենց այդ արարքը։ Այս տարվա հունիս ամսին ընդդիմադիր հանրապետականները որոշում են, որ պարոն Համբարձումյանը վարչապետի ընդդիմադիր իրենց թեկնածուն է առաջադրվելու եւ թեկնածու է դառնալու։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու ավելի քան մեկամսյա ակտիվ քննարկումներից հետո Սերժ Սարգսյանի գլխավորությամբ կուսակցությունը իր 4 անդամներից եւ 2 անկուսակցականներից բաղկացած պատիվ ունեմ խմբակցության հետ միասին առաջարկում է թեկնածու հենց Դավիթ Համբարձումյանին։ Իդեպ ասենք, որ այսօր Սերժ Սարգսյանը լրագրողների հետ զրուցել է հենց այս թեմայի շուրջ, իր գործով դատական նիստից անմիջապես հետո լրագրողների հետ զրույցում Հայաստանի 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանը անդրադառնալով հարցին, թե արդյոք ՀՀԿ-ն վարչապետի նոր թեկնածու կառաջադրի իմպիչմենտի գործընթացի համար, քանի որ Համբարձումյանը ձերբակալված է, նա ասաց հետևյալը. Դավիթ Համբարձումյանը եւ իր բոլոր իրավունքները պաշտպանվում են, այնպես որ Համբարձումյանը իմպիչմենտի գործով մնալու է մեր վարչապետի թեկնածուն, մեջբերման ավարտ։ Իսկ հարցին
իր կարծիքով Դավիթ Համբարձումյանին իմպիչմենտի գործընթացի պատճառով է, որ կալանավորել են, Սերժ Սարգսյանը ասում է հետևյալը, կրկին մեջբերում եմ. ոչ միայն այդ գործընթացի իր դիրքորոշումների պատճառով։ Ես չգիտեմ, ես խնդրել եմ մեր կուսակցության իրավական հարցերով զբաղվողներին, որպեսզի նայեն, արդյոք այդ հոդվածով այդպիսի պատժաչափ երբևէ կիրառվել է։ Շատ դաժան որոշում է ուղղակի կայացվել այն պարզ պատճառով, որպեսզի համաներումը որևէ ազդեցություն չունենա։ Մեջբերման ավարտ նշել է Սերժ Սարգսյանը։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի առաջնորդած հանրապետականի խորհրդով խորհրդարանի պատիվունեմ խմբակցությունը դեռ հունիս ամսվա սկզբին հայտարարել էր վարչապետի անվստահության գործընթացի մեկնարկի մասին, տեխնացուն էլ Մասիսի համայնքապետ Դավիթ Համբարձումյանն էր։ Իդեպ այս տեխնացուի ընդունումը եւս ոչ միանշանակ էր։ Թե ինչու երկար տարիների քաղաքական պատմություն ունեցող եւ գրեթե մեր անկախության սկզբից իշխանություն ունեցող կուսակցությունը ընտրեց հենց Մասիսի համայնքապետին, որպես վարչապետի տեխնացու, դա կարծում եմ գաղտնիք է մնալու, կամ մոտ ապագայում դժվար թե հասկանանք ինչու այդ որոշումը կայացվեց, բայց ամիսներ անց նախաձեռնությանը միանում է նաև խորհրդարանի մյուս Հայաստան դաշինքը, սակայն եղած ստորագրությունները դեռ բավարար չեն, որ հարցը քննարկվի խորհրդարանում։ Ես հիշեցնեմ նաև, որ ոչ վաղ անցյալում օրեր առաջ 48 դեմ 24 կողմ եւ 2 ձեռնպահ ձայներով Սերժ Սարգսյանի առաջնորդած պատիվունեմ խմբակցության վարչապետին անվստահություն հայտնելու հայտարարության նախագիծը նիստերի օրակարգում անգամ չընդգրկվեց։ Իշխող ԿՊ-ն դեմ քվեարկեց, իսկ ԿՊ խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը նախաձեռնությունը բնութագրեց 2 բառով՝ մեռելածին նախագիծ։ Պետաիրավական հանձնաժողովը նախապես բացասական եզրակացություն էր տվել այդ հայտարարությանն եւ նախագծին եւ հետեւաբար հարցը նիստերի օրակարգում չէր ընդգրկվել։ Հանձնաժողովի նախագահ իշխանական Վլադիմիր Վարդանյանն էլ պարզաբանեց, թե հայտարարության նախագիծը պարունակում էր քաղաքական իրարամերժ դատողություններ։ Եվ վերադառնալով իհարկե մեր խնդրին, ուրեմն դեռ 2018 թվականի հեղափոխության մասնակիցների նկատմամբ զենքով բռնություն գործադրելու համար ավելի քան 6 տարվա ազատազրկման դատապարտված Դավիթ Համբարձումյանը պնդում է, որ ինքը քաղ բանտարկյալ է եւ քաղաքական հետապնդման է ենթարկվում միայն այն բանի համար, որ նա վարչապետի տեխնացու է։ Ավելի քան 7 տարի տևած դատաքննությունից հետո այսօր նյութին պատրաստվելիս այս թիվը ինձ ուղղակի զարմացրեց։ Այս զենքով սպառնացել են թե չեն սպառնացել, 7 տարի քննում են այս հարցը։ Դուք պատկերացնում եք, այն ավելի լուրջ պետական մակարդակով հարցերը դարեր են ուղղակի պետք լինելու որ քննվի, բայց այս հարցը 7 տարի քննելուց հետո օրերս դատարանը Մասիսի համայնքապետ Դավիթ Համբարձումյանին դատապարտեց 6 տարի 3 ամիս ժամկետով ազատազրկման։ Հայաստան վերադառնալուց առաջ Դավիթ Համբարձումյանը հայտնել էր, որ իր վերադարձով նա նոր թափ է հաղորդելու իշխանափոխության պայքարին եւ պահանջելու է, որպեսզի բոլոր քաղբանտարկյալները ազատվեն, բայց ինչպես տեսնում եք, ըստ դիմադիր դաշտի գնահատականների քաղբանտարկյալների թիվը ոչ թե նվազեց, այլ կրկին իրենց գնահատականներով ավելացավ գոնե 1-ով։ Կարծում եմ յուրաքանչյուրն էլ լավ հասկանում է, որ Համբարձումյանի վերադարձը չի կարող պատահական լինել, սակայն մյուս կողմից իր քաղաքական կշիռն էլ այնպիսին չէ, որ ներքաղաքական դաշտում Հայաստանում ինչ-որ ցնցումներ բերի։ Բայց այնուամենայնիվ Սերժ Սարգսյանի այս շախմատային ուրույն դիվանագիտության հերթական պարտիան կարծես նոր զարգացում է ունենալու, որին ուշադիր հետևելու ենք միասին։ Այնպես որ մտածեք այդ ուղղությամբ։